Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բառ-բառ Battle-ը, որտեղ այսօր իրար հետ մրցելու են Սոֆին եւ Նվերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք ինչ որ բառ-բառի տիրապետում եք։ Ոչ։ Այդ շատ լավ է, իսկ դուք։ Տիրապետում եմ, այո, Արցախի բարբառին։ Բայց այն որ ասում են, որ հասկանում եմ, բայց խոսալ չեմ կարողանում։ Կարևորը հասկանալ, կարևորը հասկանալ։ Իսկ մեր խաղը նայել եք, Բառ-բառ Battle-ը։ Գիտեք ինչի մասն է խոսքը։ Հազարից մեկ, հա, որ ասենք, թե Արցախի, թե Հայաստանի այլ մարզերից կարող է բառեր օգտագործենք, ավելի շատ ստեղ օգտագործում ենք հին հայկական, ավելի շատ արևմտյան Հայաստանի բարբառները, նենց որ զինվեք համբերությամբ, ես առաջարկում եմ ծանոթանանք առաջին փուլի կանոնների հետ եւ սկսենք։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ եւ առաջին բառ։ Արարատյան բառ-բառ։ Այո։ Բառն է ազազիլ։ Կարող եք գրել։ Ազազիլ։ Ազազիլը կարող է լինել արագիլ, օհո, քաջ, գրավիչ եւ բարձր։ Արագիլը շատ լավն է, դուրս եկել է։ Ազազիլ։ Ի դեպ, այս վերջերս Գյումրիում արագիլ եմ տեսել, այդ նշանակում է, որ շատ տաք է դրսում, շատ, որ արագիլները հասել են նույնիսկ Գյումրի։ Եվ եթե ունեք ճիշտ տարբերակ, կարող եք ձեր գրատախտակների հետևի մասում մեծ տառերով գրել եւ ցուցադրել մեր հեռուստադիտողներին։ Քաջ, ազազիլ։ Մեր հեռուստադիտողն։ Ձեր հեռուստադիտողը ընդեղ է։ Նվեր ջան, քո հեռուստադիտողը, ձեր տարբեր հեռուստադիտող։ Քաջը Ջ-ով էր, չէ՞ գրվում։ Քաջը ինչով։ Ջ։ Թող լինի Ջ-ով։ Կներեք, ես անգրագետ եմ։ Եվ ըստ Նվերի արարատյան բարբառով ազազիլը լինում է քաջ, իսկ ըստ Սոֆի էլի քաջ։ Աչքներս լույս հաշիվը բացվեց։ 1-1, այո։ Իմանայի արագիլ կգրեի։ 1-1։ Ոչինչ, դեռ առջևում է ամեն ինչ։ Եկեք երկրորդ բառին անդրադառնանք, էլի արարատյան բարբառ, բառն է, ոայ մամա ջան։ Աճղճղվել, չէ, աճղճվել, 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 աճղճվել։ Աճղճվելը կարող է լինել խճճվել, հո-հո։ Ուրախանալ, անենց ենք աճղճղվել, անենց ենք աճղճղվել, այդ ինչ բառը։ Վազել եւ բացատրել։ Այդ երեխուն 2 ժամ աճղճղում եմ, ստեյս մտնում եմ, դեից դուրս է գալի։ Վազելն էլ է լավ։ Աճղճղ, աճղճղվել։ Աճղճղվելով արիլ։ Եվ դուք ունեք, հա, տարբերակներ։ Ես աճղճղվելով արագ ենք խաղում, ես սիրում եմ ձեզ։ Վազել եւ խճճվել։ Մի քիչ տրամաբանություն կար Սոֆիի դեպքում, խճճվելը, եւ նա ճիշտ է։ 2-1 հաշիվը։ Ես գտել եմ գաղտնիքը։ Այո, Արարատյան աղջիկները բարբառ դեռ միշտ ունենք։ ճիշտ են։ Էլ ունենք, չէ։ Ան ինքը ոնց որ բացառելով, ոնց որ այն որ չէ լինի, էլի, չէ։ Չէ, նա, չէ նա։ Այո, ան դա չէ։ Չէ, վազելն էր, էլի։ Երրորդ բառը։ Մարաշի բարբառից ոնց ես, Արարատյանը հասկացանք։ Գնանք Մարաշ։ Բառն է լավլուվ։ Լավլուվ։ Դա կարող է լինել անտառ, կապույտ, շատախոս, երիտասարդ։ Ինձ թվում է, այստեղ հինգերորդ տարբերակներ էր պետք։ Լավրով։ Լավրով, չէ։ Երիտասարդ։ Մի հատ լավլուվ պատանի մոտեցավ։ Լավլուվ պատանի։ Չէ, չի լինում։ Շատ, շատ լավլուվ է, շատախոս։ Այնքան է լավլուվը կապել էր։ Չորրորդը ինչ էր։ Երիտասարդ։ Երիտասարդ։ Եվ կապույտ։ Կապույտ, էլի կար։ Անտառ։ Իսկ դուք ինչ եք ընտրել։ Գնացել էինք լավլուվ։ Գնացել էինք լավլուվ սունկ հավաքելու։ Սոֆին պատրաստ է։ Այո։ Փաստորեն։ Այո, ես էլ եմ պատրաստ։ Մարաշն էլ է։ Okay։ Գնացի։ Սոֆի, դու ես ցույց տալիս, հետո ես, ես, հետո դու։ Անտառ շատախոս, անտառ շատախոս, զգամ ինչա կատարում ստեղ։ Նվեր, Կարող է մի բաժակ կոֆե։ Հա։ Հա։ Դու քնած ես, որովհետև մեծ մարդը հաղթում է արդեն 3-1 հաշիվը, այո։ Զեց։ Պատասխանը ճիշտ էր եւ մենք ունենք դեռ 3 բառ այս փուլի համար։ Մոքսի բարբառ, Մոքսի։ Բառն է բարավել։ Ոնց կարող է չիմանաք այս բառը, բարավել։ Դա բարևելն է, ասենք թե տարբերակներից մեկը։ Դա բարկանալը կարող է լինել, հավաքել եւ թափել։ Մի հատ այդ փեշերը այդ բարավի։ Հա, հələ էս ի՞նչ է վիճակը։ Հələ մի հատ հələ այստեղ բարավի։ Բարավի քեզ։ Իա։ Մի հատ քեզ բարավի։ Հա, բարավի, բայց երևի հա ավելի նման է։ Երկու ժամա կանգնած բարավում եմ։ Ունենք։ Ինչ ես հետևից կրկնում։ Ինչ ունենք։ Թեմ էլի, կոպի Հավաքել եւ հավաքել։ Եվ երկուստը ճիշտ եք։ Եվ 4-2 հաշիվը, եթե ես չեմ սխալվում։ Չէ, ոնց որ զարթնում ես արդեն։ Էլ կոֆե պետք, էլ կոֆե պետք չի։ Հինգերորդ բառը, էլի մոքսի բարբառ։ Բառն է բաբալոս։ Արա, այս ինչ լավ։ Մեկը շատ։ Բաբալոս։ Բաբալը գիտեմ ինչ է նշանակում։ Բաբալոսը կարող է լինել բարետես, աշխույժ, կարճատես եւ մոռացկոտ։ Տենց ես տենց բաբալոս եմ, էլի, տենց թվերը չեմ հիշում, անունները չեմ հիշում։ Կարճատես, կարճատես։ Աշխույժ, շատ բաբալոս երեխա է, գիտես, շատ բաբալոս է։ Բարետեսն էլ է լավը, բայց։ Բարետեսը շատ, հա։ Չէ՞։ Կզգալ։ Տենց Ինչ ես բաբալոս։ գրել։ Չեմ ասի։ Այն բաներից են վատ, այն որ կողքն նստած Աշխույժն էր, երեխեքին չէ՞։ ձեռով փակ։ Հա։ Հա, հա։ Այս տղուն էլ կոֆե չտաք։ Դե չգիտեմ, գրել է աշխույժ, պետք է։ Հա, դու արտագրում ես փաստորեն։ Չէ, չէ, չէ։ Աշխույժ։ Էս ինչ եք անում, այ մարդ, երկուստը ճիշտ եք։ Գրելուց հետո ֆրցրա էլի։ 5-3։ Դու կպած գալիս ես։ Դասարանցի ունեցել եք, այն որ սենց ձեռով փակում էր, որ Հա, հանկարծ ոչ չենք չարտագրեք, ունեցել։ էլի, հիմա Ես ես եմ եմ այսենց։ Ես եմ։ Բայց նենց է քո մոտից ավելի հեշտ եմ ես։ Չէ, չի կարելի։ Ուշադրություն, առաջի փուլի վերջին բառը։ 2, 4, 7 տառ է, մի հատ ձայնավոր է մեջը։ Եթե լեզուս չջարդվի, կարտասանեմ։ Ճմլտկալը։ Ճմլտկալ։ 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 Հա, ճմլտկալ։ Ճմլտկալ։ Ճմլտկալը կարող է լինել հորանջել, զարմանալ, ճանապարհ եւ բժիշկ։ Երեկ գնացել էի Ճմլտկալի մոտ աչքի էի գնացել։ ճմտկալի մոտ։ Ճմլտկալը ինչ ասեց։ Ճմլտկեց։ Աչքի ճմլտկալ։ Ճանապարհ։ Երրորդը ինչ էր։ Այս երրորդը ճանապարհն է։ Այս ճմլտկալով գնում ես, հետո ճախ ես անում, ճախ։ Ու հասնում ես։ Զարմանալ էլ է լավ։ Ինչ ճմլտկալ։ Հետ ֆրցրա։ Դեռ չեմ գրել։ Հա, լավ։ Մտածում եմ։ Իսկ քո մոտ քանի հատ տարբերակ կա։ Բժիշկ, ճանապարհ, Բժիշկ, ճանապարհ, զարմանալ, հորանջել։ զարմանալ։ Գրեք, ես կզարմանամ։ Զարմանալով հորանջել ես։ 3 4 Զարմանալ եւ բժիշկ եւ վերջապես պատասխանը սխալ է։ Հորանջել։ Ոչ։ Հորանջել։ 5-3, հա, հաշիվը։ Այո։ Չէ։ Հա։ Մի քիչ ինձ շատ էլի հաշվում։ Չէ, 5-3, 5-3, առաջարկում եմ գնանք, ծանոթանանք երկրորդ փուլի հետ, որտեղ ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Գրենք նախադասությունը։ Ես թելադրեմ։ Հենց գաղտնաբառը առաջի բառն է, կարող եք բաց թողնել։ Եսիմինչ զգեստներով աղջիկները շրջում էին սրահում։ Եսիմինչ զգեստներով աղջիկները շրջում էին սրահում։ Կարինի բարբառն է, եւ աղջիկները կարող է լինել ինչ ասենք, Պաշտպատան, Պաշտպատան, հա, պաշտպատան զգեստներով աղջիկները, օրինակ։ Տպտլոճիկ, տպտլոճիկ զգեստներով, տպտլոճիկ, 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 լոճիկի հետ կապ չունի։ Տպտլոճիկ, ալաբուլա, ալաբուլա մեզ ծանոթ բառ է, բայց տենաս ինչ է։ Եվ փշուրք։ Եվ այսպես, ինչ զգեստներով աղջիկները շրջում էին սրահում։ Զգեստները չգիտեմ, բայց շատ ալաբուլա։ Պաշտպատանը, տպտլոճիկը շատ սիրեցի ես բառը, տպտլոճիկը, ալաբուլա և փշուրք։ Ճիշտ պատասխանը 2 միավոր։ Այո։ 5-3։ Կա տարբերակներ։ Չես գոնե ոչ մեկից կամ չի հասնի կամ կհասնի։ Ալաբուլա։ Նախ եկեք հասկանանք ինչ է նշանակում պաշտպատան։ Չէ, չի, արտագրեց։ Չէ, փոքր է գրել իրան։ Ինքը փոքր է գրել, չի արտագրել։ Պաշտպատանը կարող է, պաշտպատանը դա կոշիկի կապիչն է։ Տպտլոճիկը, որը ես շատ սիրեցի, դա տափակացած, տափակացած ինչ որ տենց բան է։ Փշուրքը դա փշրվածն է, իսկ ալաբուլան նշանակում է խայթաբղետ, այո, խայթաբղետ զգեստներով էին շրջում։ Երկու հատ Դուք այսօր շատ ալաբուլա շորերով եք։ Շնորհակալ եմ։ 7 և 5 հաշիվը։ Մի բան պակաս է, գիտես։ Մի շանս էլ կա։ Այս փուլի համար մի հատ էլ նախադասություն ունենք և այսպես գրում ենք նախադասություն։ Երեխան, հետո բաց ենք թողնում բառը, ես իմ ինչ խաղում էր սենյակում։ Թող խաղա, հասկանանք էլի ինչ արել։ Կիլիկիայի բարբառ, տարբերակները՝ զնկզնիկ, զնկզնիկ, երեխան զնկզնիկ խաղում էր սենյակում։ Երեխան տլտկլոզ խաղում էր սենյակում, երեխան անճրկուկ խաղում էր սենյակում, երեխան խաշխուժ խաղում էր սենյակում։ Ահա, ահա, ահա և ողջ եղելությունը։ Խաշխուժ։ Անճկուկ թե անճրկուկ, անճրկուկ։ Անճրկուկ։ Երեխեքը միշտ անճրկուկ են խաղում։ Երեխան, բայց տնտկլոս էլ են։ Համոզել է, գիտես։ Նա։ Թող էլի հիմա, թե մի բան։ Այո, իմ երեխաները տլտկլոս են խաղալու։ Տլտկլոս և անճրկուկ։ Անճրկուկ։ Հասկանանք, որը ինչա նշանակում։ Զնկզնիկը նշանակում է նվագ։ Դժվար խաղար։ Նվագը ինչ էր։ Անճրկուկը շփոթված է։ Երեխա շփոթված խաղում էր, միթե։ Խաշխուշը կիսաեփն է, իսկ տլտկլոզը դա մենակն է։ Երեխան մեն-մենակ խաղում էր սենյակում և հաշիվը հավասարվում է։ Կներեք, էլի ես մտածում էի մեր կա։ Տկլոր, էլի տլտկլոզ։ Տկլորն է, չէ՞։ Չէ, մեն-մենակն է, մեն-մենակն է։ 7 հավասար։ Այո։ Լարված իրավիճակ է բարբառ բաթլում։ Տղեկ ջան։ Բայց ամեն ինչ դեռ առջևում է, որովհետև կա երրորդ փուլ։ Ծանոթանանք երրորդ փուլի կանոնների հետ։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը և հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ Երրորդ փուլում ձեզանից յուրաքանչյուրը կարդալու է բարբառով յուրաքանչյուր ինչ-որ մի նախադասություն, իսկ հակառակ կողմը փորձելու է մաքսիմալ գուշակել ինչի մասն է խոսքը, իսկ հակառակ կողմում խաղում եմ նաև ես։ Այնպես որ հիմա առաջարկում եմ լսենք Սոֆիի նախադասությունը ու ես ու Նվերը գլուխներս տանք պատերին, հասկանանք այդ նախադասությունը։ Լսում ենք ձեզ ուշադիր։ Նախապես ներողություն եմ խնդրում բարբառակիրներից, որովհետև կարող է գրագետ չասվի, այն ինչ ես հիմա ասում։ Այդ արդեն բարդացնում է մեր իրավիճակը։ Ես կուճիր վախտը ղաշան խոխան։ Որ բարբառն է։ Հասկացա ես, բայց։ Սա գալիս է։ Որ բարբառն է։ Արցախ։ Արցախ։ Արցախ բարբառը։ Մի հատ էլ։ Ես գուջուր վախտը ղաշանք խոխա եմ իլալ, բայց պաստայանի վերընկնելիս եմ իլալ, դրա հետի սաղ քյութն իլալ ասելիս։ Ես դիմումս գրում եմ, գնամ տուն։ Չէ, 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 սպասի, հեշտ է, էսի հաստատ հեշտ է, ես ընտրեմ։ Կարող է գրենք։ Կարող է գրենք։ Ես փոքր ժամանակ ասում եմ։ Բեր գրենք, էլի։ Թելադրի սոր ջան, գրենք, էլի։ Ես Ես պճուր վախտը։ Պուճուր։ Խոխա եմ իլալ ստորակետ։ Խոխա եմ իլալ։ Ես իմ ինչ երեխա եմ եղել։ Ղաշանգը չգիտեմ։ Ղաշանգ, մի րոպե, մամային կարամ զանգեմ ասեմ։ Էս չէ, զանգ չկա, մենք պատվալում ենք։ Զանգ մամային։ KGB-ի։ Իլալ։ Ինչ էր նշանակում ղաշանգը։ Չեմ ասի։ Երևի աշխուժ, երևի աշխուժ։ Հեսա խոխա եմ իլալ, հա։ Իլալ։ Դե իլալը գիտենք, Բայց էմը գիտենք։ պաստայաննի վեր ընկնելիս եմ իլալ։ Ինչ, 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 ինչ։ Վեր ընկնելիս Բայց եմ իլալ։ պստայաննի վեր ընկնելիս։ Այո։ Բայց Պստայաննի, հա։ Պստայաննի, Այո, կարեք ռուսերեն գրեք, это постоянный, да։ Պստայաննի ասի, բայց։ Պստայաննի վեր ընկնելիս եմ իլալ։ Ա, Վեր ընկնելիս եմ Ու իլալ։ վերջ։ No։ No, հայոց պատմություն եմ գրում։ Ինձ մի հատ էլ գրատախտակ էլ։ Սեղանին գրի, մեջքը գրի։ Իլալ, ահա։ Դրա հետի սաղ ինձ քյութն իլալ ասելիս։ Դրա հետնի։ Դրա հետի։ Ցնում։ Ես Դրա հետնի, հետո։ Հետի սաղ ինձ Սաղ ինձ քյութն իլալ։ Քյութ միլալ։ Քյութն։ Քե, քյութ։ Քյութն։ Քյութ, հա, քյութ, ա, դե քյութը, հա, գիտենք։ Yes։ Քյութ Քյութ միլալ։ Իլալ ասելիս։ Քյութ իլալ ասելիս։ Քյութն իլալ։ Քյութն իլալ ասելիս։ Նեն կարևոր է, էլի։ Հիմա տես ինչ ա կատարում ստեղ։ Մի րոպե, էլի, մի հատ արի հասկանանք ձեռագիրս, հետո նոր։ Ընտիր ա, ընտիր ա, տեղավորել ես։ Ես կուճուր վախտը, ղաշան խոխա եմ իլալ, իլալ, բայց պաստանի վեր ընկնելիս եմ իլալ, դրա դրա հետ Էս ի՞նչ է։ Դրա հետի, հա։ Գյա թե տ։ Դրա հետի։ Դրա, դրա, դրա Դրա հետի։ Հետի։ Դրա հետի, սաղ ինձ քյութ իլալ ասելիս։ Ասելիս։ Ինչ ա կատարում ստեղ, նայեք։ Ասում ա, ես, մի րոպե, ես պիտի գուշակեմ, հա։ Իրար հետ Իրար հետ։ գուշակում, օքեյ։ Ես փոքր ժամանակ Հա, ես փոքր ժամանակ աշխուժ երեխա շատ աշխուժ երեխա եմ եղել, հա։ Բայց միշտ միշտ ընկել եմ խաղալուց, ահա։ Չխաղալ չկա։ Խաղալ չկա։ Ընկել եմ իլալ, իլալը խաղալն է։ Դրա համար էլ սաղ ինձ քյութ Ես իմ ինչ են ասել։ Դրա համար սաղ ինձ ինչ են ասել։ Քյութ։ Ասել են, քյութ ես, էլի, քյութ։ Հա։ Քյութ։ Սաղ ինձ ասել են ապրի արևդ, հա, մոտավորապես։ Մալադեց։ Չէ՞։ Չէ՞։ Քյութ սաղ ինձ հետ լավ են եղել։ Ղարաբաղի։ Չեմ կարող ասեմ։ Քեզ զանգում եմ։ Ասա նկարահանման ես։ Չէ, հետո հետ կզանգեմ։ Չէ, վերցրել ասա, ես քուճուր վախտը ղաշանք էլ։ Ալո։ Պապ, պապ, ես քուճուր վախտը, դաշանք խուխ, ինչ էր հետո։ Ղաշանք։ Ղաշանք խուխն իլալ։ Խոխա իլալ։ Բայց Պաստայանի։ Պաստայանի վեր ընկնելիս եմ իլալ։ Դրա հեկի սաղ ինձ քյութն իլալ է ասելիս։ Հեսա խեժ մարդն ասել Էդ ինչ ա նշանակում։ Լավ, դե, լավ, նկարահանման եմ, հետո կզանգեմ, լավ։ Իր պապան էլ չի գիտե։ Ուզում էր ասել, անջատեցի։ Պապան ասեց, «Էդ ուր ես գնացել, Так, էս վերջն ա մեզ կարևոր, հա։ Դրա համար, դրա համար ինձ հետ լավ էին սա։ Պատժել են, էլի, միշտ։ Պատժել են։ Բա, տունն են Բայց արդեն պատժված է, այնքան ա ինքը խաղացել, ընկել ա, էլ ուր պատժեին։ Ինձ թվում ա, ասել են, Ասել են, դե ոչինչ, մի մեծանաս կմոռանաս։ Ինչ են ասել։ Քյութն իլալ։ Քյութն իլալ։ Քյութն իլալ, հա։ Քյութն իլալ ասել։ Բայց մի 70% ունենք, չէ՞։ Չէ։ Աշկի Not bad։ На самом деле ստեղ բան է, պատմում ա ոնց ա ինքը գնացել դպրոց, տենց На самом деле, այս երեխու մանկությունը շատ ծանր ա եղել, սենց ասեմ։ Չէ, ուրիշ բան ա ստեղ գրած։ Մենք ենք օրինում։ Հա, այս եսն էլ ես չի նշանակում։ Հա։ Ես նշանակում դու։ Քեզ ասել են, զգուշ եղել, էլի, քյութն իլալ, զգուշ եղել։ Հա, ճիշտ Մի ինգի, էլի, հա, զգուշ ճիշտ է, եղել։ Զգուշ եղի։ Ասել են, մի արա տենց բաներ, չի կարելի։ Լսենք ճիշտ Իսկ տարբերակ։ պատասխանը ուզում եք։ Այո։ Ուրեմն ես փոքր ժամանակ շատ ղաշանգ, ինչ եք թարգմանում։ Աշխուժ։ Աշխուժ եմ։ Ոչ, գեղեցիկ։ Դե բոլորը փոքր ժամանակ գեղեցիկ։ Խոխա եմ իլալը, երեխա եմ եղել, բայց անընդհատ ընկնելուց եմ եղել, դրա համար ինձ անփույթ են ասում։ Անփույթ։ Անփույթ, Երկու ключևոյ բառ։ Երկու հատ սխալ, հա։ Ղաշանգն ու Ինչ, կրվանք։ Կրվանք, 4 միավոր գնաց այն կողմ, Դե ավելի։ Բայց մի հատ էլ 4 կարող է գա այս կողմ։ Դες բաներ էլ կան։ Հեսա։ Ես գնամ այն կողմ, դու թելադրի։ Ուրեմն 11-ով 7 Իմը կարճ է։ Կարճ։ Բայց հստակ։ Okay։ Արջը անտառումը։ Արջը անտառումը։ Այդ գրի հələ։ Կաշին մի ծղոտի։ Կաշին Հա, ճիշտ է։ Մի ծղոտի։ Սա զանգեմ պապային հարցնեմ։ Այդքանն է։ Մի հատիկ էլ նախադասությունը։ Հա, խի վատ նախադասություն։ Չէ, մի հատ ասեք էլի նորից։ Կաշին անտառումը։ Կաշին թե արջը։ Արջը անտառումը, կաշին մի ծղատի, ծղատի։ Так։ Սոֆի ջան, քո մոտ ամեն ինչ լավ է։ Սա կհասկանանք։ Вообще մոտ միշտ է լավ ամեն ինչ։ Այս պահին, այս պահին։ Տեսնենք։ Արջը անտառում էդ շատ լավ է։ Արջը անտառում, արջը չէ, այստեղ արջը իրականում ի է, այսինքն արջի անտառում մենք նկատի ունենք։ Չէ, չէ, ես ասում եմ արջը։ Չէ, իսկ ես հասկանում եմ արջի։ Սպասի, սպասի, այստեղ նոր տեխնոլոգիաներ կա։ Արջի անտառում։ Արջի։ Կաշին մի ծղարի, ծղատի, ծղատի։ Կաշին մի ծղատի։ Հիմա ծղատելու վրա ման գանք։ Արջի անտառում կաշին մի ծղատի։ Պատրի, պոկի, կաշին, բայց մեր իմացած կաշին է, կարող է ուրիշ բան է էսի։ Սա կզգանք։ Կզգանք։ Այս կաշիներից վրա ենք զգալու։ Այս սկզբի ասածը լավն էր, բայց։ Ո՞րը։ Մի պոկի, մի պոկի, պրճոկի, պրճոկի, հա։ Հա, տենց պատառոտի։ Մերսի, Թոմաս։ Արփի ջան, դու լսիր։ Անտառում կաշին մի անտառում արջի կաշին մի էս կարող է ասացվածք է։ Բայց իմ կարծիքով ստեղ սաղ տենց բառեր են, այն բելալ, ինչ է նշանակում բելալ։ Սաղ։ Երեսիկ, հա։ Երեսիկ։ Երեսիկ նշանակում է քնքուշ։ Ինձ թվում է ինքը ասացվածք է։ Կաշին, արջը անտառումը կաշին մի Արջը անտառում կաշին չի փոխում, հա։ Դե կաշին ով է փոխում բացի օձից։ Չէ, բան չասեց։ Անտառումը կաշին մի ծղատի, կաշին, լավ, եթե արջը անտառում է լինում, կաշին մի, ինչ արա, կաշին մի ծղատի, պոկի, պատրի։ Եթե ասացվածքը իմաստը ո՞րն է այստեղ։ Այն որ զգուշություն է, էլի, այն որ զգուշություն է, էլի։ Գնացել ես սատանի մայլեն քյանդրբազ ես խաղում, էսի է, էլի, մտել ես անտառ, արջի հետ գործ չունես, էլի, տենց մի բան է։ Բա ծղատին, կաշիտ մի պոկի, կաշին մի պոկի։ Բայց շատ լուրջ է խաղում, հա։ Հա, մտածում եմ, վերլուծում եմ։ Չէ, իմ մոտ նենց արդեն կարմիր լամպոշկի կսաղ վառվել է։ Հա։ Ես հեսա 3-ն եմ հաշվում, սպիտակ դրոշը հանում եմ, դու չգիտեմ։ Լավ, եկեք հենց ծղատին փոխի, եկեք բան անենք, հա, արջը անտառում կաշին մի փոխի։ Կաշին չի փոխի, հա, տենց, հա։ Արջը անտառում կաշին չի փոխի, հա։ Մոտավորապես տենց բան ստացվեց։ Կամ դա ձեր վերջնական պատասխանն է։ Ես կարող եմ տարբերակներ ասեմ։ Տարբերակ Ա։ Ա։ Ահա։ Կաշին մի կտրի, տարբերակ Բ։ Կաշին ինչ էիր ասել։ Կաշին մի փոխի, տարբերակ Դ։ Կաշին մի վաճառի և տարբերակ Դ։ Կաշին մի բաժանի։ Բաժանի։ Օգնում եմ, պես համ։ Չօգնեց։ Պրոստը ներվերից վրա է խաղում ինքը հենց հիմա։ Ընդհանրապես չօգնեց։ Ասեմ, հա։ Ասեք։ Բաժանի։ Բաժանի։ Ո՞րն է իմաստը։ Ինչը որ։ Այսինքն լրիվ նախադասությունը ոնց եղավ։ Բանը, արջը անտառում կաշին մի բանը բաժանի, էլի դու հələ չես բռնել այդ արջին, ինչի ես կաշին բաժանում։ Խոր իմաստ։ Բա որ ասում քաղաքական բաներ կա մեջ են։ Ջուրը չմտած ոտերդ մի բոբիկ, էդի է, էլի մոտավորապես։ Արջը չբռնած կաշին մի։ Լավ։ Ձուկը ջրում։ Եղանք հավասար, հա, եղանք 11-11։ Օ, հետաքրքիր է, հետաքրքիր է։ Այստեղ ծափահարություններ գնաց մեր մասնակիցներին, ապրեք, շատ լավ խաղ էր։ Գրատախտակները մաքրեք, ես հեսա գալիս եմ։ Եվ այսպես, 11-11 շատ հավասար հաշվով ավարտվեց մեր խաղը, բայց ես առաջարկում եմ, որ ամեն դեպքում ունենանք հաղթող, ես Նվերին ճանաչում եմ դեռ դինոզավրների ժամանակվանից, ես գիտեմ, որ ջենտլմենություն կանի եւ կհամաձայնվի, որ ես ծրարը ես փոխանցեմ Սոֆիին։ Օ, տեսա՞ք։ Ծրարը, հա, բայց Հա, մեջինն էլ է, մեջինն էլ է։ Մեջինը Մաչանենց տան հրավիրատոմս երկու հոգու համար կարող եք գնալ, լավ ժամանակ կանցկացնեք, կավագործություն, գինիների համտեսում, եթե չկա երկրորդ մարդը, նվեր ես նրան, համաձայն ես։ Հա, պայմանավորվեցինք, շատ շնորհակալություն լավ խաղի համար, մենք չէ՞։ Ասացի չէ, հա։ Չէ՞։ Չէ, նկատում ունեմ։ Չէ ու հա, էլ չէ, հա։ Լավ, երրորդ մարդու հարցը ես կլուծեմ, թողեք փակենք հաղորդումը, մենք կհանդիպենք ինչ իմանամ երբ։